Շնորհակալություն, հաջորդ հարցը հանրային հեռուստաընկերություն։ Մայա Խաչատրյան, Հայաստանի հանրային հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, իմ հարցի պատասխանը որոշակիորեն հնչեց գործընկերոջս հարցին պատասխանելիս, բայց ամեն դեպքում ուզում եմ հնչեցնել հարցս։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեռևս խաղաղության պայմանագիր չկա եւ շարունակում է պահպանվել սահմանային էսկալացիայի ռիսկերը, ինչի ականատեսը եղանք նախորդ ամիս ներքին հանդիպումությամբ։ Ուզում եմ իմանալ, ինչպես է գնահատում Հայաստանի շուրջ անվտանգային իրավիճակը, ինչ մարտահրավերներ ու ռիսկեր եք տեսնում եւ կրկին դառնալով օրերս Ադրբեջանի փոխվարչապետի գրասենյակից հնչած հայտարարությունը, ըստ որի Բաքուն պահանջում է անհապաղ ազատել, ուրեմն ադրբեջանական իրենց ձևակերպմամբ ադրբեջանական 4 ոչ էքսկլավային գյուղերը, եւ օրերս նաեւ Հայաստանի փոխվարչապետի գրասենյակից հայտարարություն եղավ, ըստ որի Ադրբեջանը շարունակում է հրաժարվել ընդունել, որ օկուպացված է պահում 31 ոչ անկլավային գյուղերի տարածքները։ Ուզում եմ հասկանալ Ադրբեջանի այս ոչ հավասարակշիռ քաղաքականությունը արդյոք չի խոչընդոտում սահմանազատման գործընթացին եւ նոր ռիսկեր առաջացնում, եւ ինչպիսի ազդակներ եք ստացել փոխվարչապետների գլխավորած աշխատանքային խմբերի հանդիպումներից, պարոն վարչապետ, եւ եթե կարելի է վերջին հարցը, Հայաստանը որդեգրել է արտաքին քաղաքական ոլորտում ու նաեւ անվտանգային ոլորտում դիվերսիֆիկացման քաղաքականություն, ինչպիսի ձեռքբերումներ կան այս ուղղությամբ եւ ինչպես եք պատկերացնում այս գործընթացից բխող ռիսկերի կառավարումը։ Շնորհակալություն ձեր հարցերի համար։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Գիտեք, Հայաստանի շուրջ առկա անվտանգային միջավայրի հետ կապված, կարծում եմ, ինչ որ կասեմ, ոչ մեկի համար նորություն չի լինի, որովհետև Հայաստանի Հանրապետության շուրջ անվտանգային իրավիճակը եւ մեր տարածաշրջանում շարունակում է մնալ լարված։ Բայց ես էլի ասում եմ հետեւյալը, որ ինչպես շատ կարևոր է, թե մենք ինչպես ենք վերաբերվում այդ իրավիճակին եւ ինչպես պետքա վերաբերվենք այդ իրավիճակին։ Ես կարծում եմ, որ մենք այդ իրավիճակին պետք է վերաբերվենք որպես մի հարց, որի կառավարման պատասխանատվությունը մերն է, իհարկե առաջին հերթին Հայաստանի Հանրապետության կառավարության։ Հիմա ես փորձեմ ձեր հարցին պատասխանել հայեցակարգային մակարդակում, չնայած ասելու եմ այն, ինչ որ պիտի մինչև հիմա ասել եմ, բայց կարծում եմ ասվածը կրկնելու արժանի է։ Երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման գործում պետք է ավելացնել, ոչ թե ավելացնել, կամ ավելի մեծ շեշտ դնել լեգիտիմության վրա, ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք սա, որ սա Հայաստանի Հանրապետության տարածքն է, եւ այս սահմանագծից դուրս մենք ոչ մի հավակնություն չպիտի ունենանք, որովհետեւ այս սահմանագծից դուրս ցանկացած հավակնություն օգտագործվելու է որպես մեր խոցելի տեղ եւ օգտագործվելու է մեր լեգիտիմության դիրքերը խաթարելու համար։ Բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք, այս գծից ենք օգ ինչ որ կա, մերը չէ։ Այս գծից այս կողմ ինչ որ կա, մերն է։ Եվ մեր անվտանգությունը մենք պատրաստվում ենք ապահովել այս տրամաբանությամբ։ Եվ իմ կարծիքով առաջիկա աշխատանքը դրա մասին պետք է լինի, որովհետև սրան պետք է գումարենք 3 կոմպոնենտ։ Առաջինը՝ դե յուրե կոմպոնենտը, այսինքն ինչպես որոշենք։ Տեսեք, ես ասում եմ, որ խոսում ենք Ալմաթեի հռչակագրով ֆիքսված եւ 2022 թվականի հոկտեմբերի 6-ով եւ հոկտեմբերի 31-ով վերահաստատված դեյուրե գծի մասին։ Հիմա պետք է գնալ հողի վրա, տեսնել այդ դեյուրե գիծը որտեղով է անցնում։ Այդ գծից ենք ում
ինչ որ կա մերը չէ, այդ գծից էսկոմ ինչ որ կա, էսկոմ ինչ որ կա մերն է։ Բայց շատ կարևոր է, որ մենք գնանք տեղում, ինչ գիծել, որ ֆիքսենք, ինչ կետել, որ արձանագրենք, կարողանանք եւ առաջինը դրա դեյուրե հիմնավորումը պետք է լինի, որը կա ընդ որում։ Տեսեք վերջերս, բոլորովին վերջերս ազգային ժողովում մեր պատգամավորներից մեկը ինձ հարց տալիս այդպիսի մի ակնարկ արեց, ասեց, «Սկի դուք չգիտեք, թե որտեղով են անցնում Հայաստանի Հանրապետության սահմանները»։ Ես էլ ասացի, «Ես գիտեմ միլիմետրի ճշտությամբ, որտեղով են անցնում Հայաստանի Հանրապետության սահմանները»։ Եվ ես դա իմ ասացի մեջ չափազանցություն չկար, որտեղ էլ եմ ուզում խոստովանել, որ դա էլ մի աշխատանք է, որը բավականին դժվար աշխատանք է, և մեր գործընկերները, կառավարության գործընկերները այդ աշխատանքը արել են, և ես աշխատանքի համար իրենց շնորհակալություն եմ հայտնել։ Որտեղ էլ շատ բազմաթիվ պրոբլեմներ և ռիսկեր կար, և մենք հիմա միլիմետրի ճշտությամբ գիտենք, որտեղով է անցնում Հայաստանի Հանրապետության սահմանը։ Հիմա պետք է գնալ տեղում այդ սահմանը նայել։ Հիմա Ադրբեջանը ինչ է ասում, կամ մենք ինչ ենք ասում, մենք պետք է այդ հարցում մեր վերաբերմունքը պետք է լինի ոչ թե աքսիոմատիկ, այլ պետք է լինի թեորեմի տրամաբանությամբ։ Եվ մենք հարցերին պետք է պատասխանենք։ Ընդ որում մենք խնդիր չունենք, գնանք Տավուշի մարզում նայենք, գնանք Տավուշի մարզում, գնանք Վայոց ձորի մարզում նայենք, Վայոց ձորի մարզում նայենք, Սյունիքի մարզում նայենք, Սյունիքի մարզում նայենք, և մենք պատրաստ ենք գնալ այո լուծումների։ Ինչ ենք պատրաստ գնալ լուծումների։ Այն պատճառով, որ չենք սիրում Հայաստանի Հանրապետությունը և նրա ժողովրդին, ուղիղ հակառակը, որ սիրում ենք Հայաստանի Հանրապետությունը և նրա ժողովրդին, և չենք ուզում նոր տառապանքներ բերել այդ ժողովրդին։ Մեր հարցի պատասխանը սա է. Ինչ որ գծից են կողմ է, Հայաստանի Հանրապետություն չէ, ինչ որ գծից ես կողմ է, Հայաստանի Հանրապետություն։ Եվ ես տրամաբանությամբ գնալու ենք լուծումների։ Դիվերսիֆիկացիայի հետ կապված, գիտեք ինչ, մանավանդ այսօրվա աշխարհում արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի հետ կապված խոսել հաջողությունների մասին, այդքան էլ տեղին չեմ համարի, որովհետև պետք է կայունանա իրադրությունը, որպեսզի խոսենք հաջողության մասին։ Քանի դեռ կայուն չի, ընդ որում հասկանալիորեն նկատի ունեմ Հայաստանը, բայց հասկանալիորեն Հայաստանի կայունությունն է, տարածաշրջանի կայունությունը կախված է միջավայրի կայունությունից, գլոբալ կայունությունից, և այդտեղ բազմաթիվ հարցեր կան։ Գյուղերի հետ կապված հարցին պատասխանեցի, սահմանագծումը պատասխանեցի։ Փոխվարչապետերի հանդիպման։ Փոխվարչապետերի աշխատանքային խումբը իր սահմանագծման հանձնաժողովները իրենց աշխատանքի արդյունքներով տարածում են հայտարարություն, և այդ հայտարարությունից դուրս մեկնաբանությունները անել ընդունված չի, և կարծում եմ մենք պետք է բավարարվենք այդ հայտարարություններով։